շատ ցածր աշխատավարձով, խոսքը բարձրացնում Պաշտոնյաների մասին, տեխնիկական սպասարկման վարորդների մասին, գործավարուհիների մասին, օգնականների մասին։ Մենք արդյունավետ համակարգ չենք կարող ունենալ։ 60, 70, 80 000 դրամ աշխատավարձ ստացող մարդ արդյունավետ չի կարող աշխատել։ Դուք արժանի եք 800 դրամ աշխատավարձի, թե ոչ։ Դուք ինձ ոչ կոռեկտ հարց եք տալիս։ Թույլ տվեք այդպես արտահայտել, որտեղ երբեք ոչ մեկի չեն ասում դու արժանի ես։ Եթե ես արժանի չեմ, եթե իմ կատարած աշխատանքը վատը լինի, ես մարզպետի պաշտոնում չեմ պաշտոնավարի։ Եթե հանրապետության վարչապետը վստահել է եւ շարունակում է վստահել ինձ Արագածոտնի մարզպետի պաշտոնը, ուրեմն գտնում եմ, որ ես այդ աշխատանքը տարեշ եմ մարզպետարանում լավ աշխատող ոչ մի աշխատակից չի վարձատրվում այն դրույքաչափով, որով որ սահմանված է։ Այսինքն մենք դա գաղտնի չի, 19 թվականի բյուջեով ունենք պարգևատրման որոշակի ֆոնդ եւ պարբերաբար տարբեր հոդվածներով, տարբեր կարգավորումներով քաղցարարողներ ունեն նաեւ լրացուցիչ քաղցարարության հետ կապված հավելավճար ստանալու կարգ։ Նրանք բարձր վարձատրվում են։ Իհարկե այն աշխատավարձը չի, որ ես գիտեմ, որ պետք է դնա։